Շնորհակալություն։ Պարոն Աբրահամյան, պատիվ ունեմ խմբակցությունում քննարկվել է Նիկոլ Փաշինյանի հետ փակ հանդիպում ունենալու ներ առաջարկը եւ արդյոք հնարավոր է առաջիկայում հանդիպեք թե ոչ։ Կառավարության հետ հարց ու պատասխանի ժամանակ պատիվ ունեմ խմբակցության քարտուղարը ներկայացրել է մեր խմբակցության դիրքորոշումն առայն, որ Նիկոլ Փաշինյանի հետ կա հանդիպան մեկ օրակարգ եւ դա կարող է լինել միայն նրա հրաժարականի շուրջ։ Պարոն Աբրահամյան, տեսեք, դուք ասում եք առաջին դեմքերը գան մեր այս հարցերին պատասխանային, այդ թվում նաև Նիկոլ Փաշինյանը, բայց հենց Նիկոլ Փաշինյանն ասում է, օքեյ, արեք փակ դռների հետևում հանդիպենք, քննարկենք, դուք ձեր խմբակցությունը նկատի ունեմ, իր պահանջը փոխում է, ասում է, չէ, մենակ քո հրաժարականի պայմանով հարցը քննարկելու թեմայի շուրջ կհանդիպենք, սա ինչպես հասկանանք։ Պարոն Կիրակոսյան, մենք տարբեր երևույթների մասին ենք խոսում, կա օրակարգերի խնդիր, ինչ օրակարգով է տեղ ունեմ այդ հանդիպումը, օրինակ, այս վերջին մեկ ամսվա ընթացքում ազգային ժողովի կանոնակարգ օրենքից բխող, նաև Հայաստանի Հանրապետության սահմանության բխող, եղել են պահանջներ ամենատարբեր հարցերի շուրջ, ամենատարբեր պաշտոնյաներին խորհրդարան հրավերելու և տարբեր ձևաչափերով նրանցից պարզաբանումներ ստանալու համար։ Պաշտպանության նախարարի մասով եղել ազգային անվտանգության ծառայության գլխավոր դատախազի պեկի և այլն և այլն։ Այն պաշտոնյաները, ովքեր խոսում են, որ իրենք միշտ պատրաստակամ են, այդ մասին նաև խոսում էր արտգործ նախարարը, դրանք մի օր առաջ, օրինակ, հրատապ նիստով նախատեսված օրակարգով չէին ներկայացել խորհրդարան, որտեվ օրինակ դելիմիտացիայի հարցի իրավասու անձանցից մեկ ենց արտգործ նախարարներ, բայց օրինակ արտգործ նախարարությունը առասարակ ներկայացված էր այդ հրատապ քննարկմանը, նույնը վերաբերում է մյուս պաշտոնյաներին, օրինակ պաշտպանության նախարար և այլն։ Կա քննարկումների մի քանի ձևաչափ, օրինակ նույն իշխանությունը նշում է, որ գիտեք, կա նաև հարց ու պատասխանի ձևաչափը, բայց կան քննարկումների ֆորմատ, որոնք չեն սահմանափակում օրինակ հարց տվողի հնարավորությունները, որտեղ օրինակ կառավարության հարց ու պատասխանի ժամանակ կա սահմանափակում հարցեր, պատասխաններ, արձագանք և այլն և այլն, և այն օրակարգերով, որով մենք տարբեր պաշտոնատար անձանց հրավիրել ենք խորհրդարան, նրանք ուղղակի չեն ներկայացել։ Վերջին հարցը